Հարցս հետևյալն է, 21-26 թվականների ձեր ծրագրում ՀԱՊԿ-ը հստակ նշվում է, որպես Հայաստանի անվտանգային համակարգի կարևորագույն օղակ, մինչդեռ այս ծրագրում ՀԱՊԿ-ը ներկայացված չէ նույնիսկ որպես առանձին քաղաքական ուղղություն։ Հստակ պատասխան եմ ակնկալում, արդյոք սա նշանակում է, որ առաջիկա 5 տարիներին պատրաստվում եք Հայաստանը դուրս բերել ՀԱՊԿ-ից, պատասխանում չնշել, թե ՀԱՊԿ-ը բազմաթիվ հարցերի պիտի պատասխանի, դրանք լսել ենք բազմիցս, ՀԱՊԿ-ին ինքներս էլ հարցեր ունենք, այո կամ ոչ, եթե այո, որ ռազմաքաղաքական դաշինքով եք պատրաստվում փոխարինել ՀԱՊԿ-ը։ Ես ինչքան հասկացա քննարկումներին հետևելով, դուք դեռ պետք է հարցեր տաք ՀԱՊԿ-ին, որովհետև դուք եք ասում, որ ՀԱՊԿ-ին պետք։ Մենք բոլոր հարցերը տվել ենք եւ ոչ մի հարցի պատասխան չենք ստացել։ Եվ մեր նախընտրական ծրագրում հստակ գրված է, որ առաջիկա 5 տարում մենք ՀԱՊԿ վերադառնալու ոչ մի պլան չունենք։ Ես կարող եմ վստահ ասել, որ մենք ՀԱՊԿ-ում մեր աշխատանքները չենք ակտիվացնելու եւ ես գիտեմ, որ ՀԱՊԿ-ում քննարկումներ կան եւ կազմակերպությունում իդեպ կանոնադրությունը նախատեսում է նման բան, կարելի է երկրին հեռացնել կազմակերպությունից, ես շատ գոհ կլինեմ, եթե կազմակերպությունը որոշի Հայաստանի Հանրապետությանը հեռացնել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից։ Մեզ համենայն դեպս կազատի դուրս գալ չգալու երկընտրանքից։ Մենք չենք պատրաստվում, այո, ճիշտ եք, կառավարության ծրագրում հավաքական անվտանգության պայմանագիր կազմակերպություն արտահայտություն չկա, հիշատակում գոնե մի անգամ չկա, որովհետև հիշատակումը, ինչպես դուք նշեցիք, էլ չենք կարող ասել, այն ժամանակ գոնե գործընկերային տրամաբանության մեջ ենք, ասում ենք դե հարցեր պետք է տանք, պատասխաններ պետք է ստանանք, լավ այդ կարանք մի տարի տենց ասենք, կարանք 2 տարի տենց ասենք, 3, լավ 5 չեք կարող ընդհանուր տենց ասենք։ Մենք բոլոր հարցերը տվել ենք, ոչ մի պատասխան չենք ստացել, հետևաբար ՀԱՊԿ-ի վերաբերյալ մեր հետաքրքրությունը սպառված է։ Արձագանք։ Դուք նշեցիք, որ տեխնիկական հնարավորություն կա երկիրը դուրս բերելու, հեռացնելու, արդյոք սա նշանակում է, որ դուք կոմպլեքս ունեք ինքներդ այդ քայլին դիմելու եւ երկրորդ դուք չպատասխանեցիք, թե ինչով եք պատրաստվում փոխարինել ՀԱՊԿ-ը, երկիմաստությունը բացառելու համար հստակեցնեմ, արդյոք Հայաստանը մտադիր է գնալ դեպի ՆԱՏՕ-ի անդամակցության ուղղությամբ, որտեղից մենք հրավեր չունենք, թե ձեր նպատակը թուրք-ադրբեջանական տանդեմի հետ ինչ-որ ինտեգրացիան է, որի վերջնարդյունքը Հայաստանի ապառազմականացումն է առանց որևէ ռազմաքաղաքական հենարանի։ Ես իմ ելույթի շատ ծավալուն հատված նվիրել էի անվտանգության մեր պատկերացումներին։ Անվտանգության մեր պատկերացումը ընդհանրապես մեծագույն խնդիրը, գիտեք, մեզ կառավարելու մի հատ ձև կա։ Ադրբեջան, Թուրքիա անունները տալիս ես եւ մեր օբյեկտիվ իրականությունը ընկալելու բաները, հնարավորությունները բան են անում, սահմանափակվում է։ Մենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ պետքա ունենանք խաղաղություն եւ կայանություն։ Խնդիրը այստեղ է, որ երբ որ ես էի ասում, ելույթում շատ մի քանի շերտով եմ դրան անդրադարձել։ Մեզ պետքա առանց արտաքին օգնության մեր տարածաշրջանում ապրելու կարողություն։ Արտաքին նշանակում արտաքին, կապ չունի հյուսիսային արտաքին, թե արևմտյան արտաքին։ Մենք պետք է ունենանք պաշտպանունակ բանակ եւ մենք պետք է ունենանք խաղաղություն հիմնված լեգիտիմության, փոխկապվածության, երկարաժամկետ կանխատեսելիության վրա։ Այդ է մեր անվտանգության կոնցեպտը։